Ողջույն հանգելի հեռուստադիտողներ, ATV 12 հեռուստային գերության եթերում օբյեկտիվ լրատվական թողարկումն է։ Տաղավարում աշխատում է Սոնա Տոնականյանը, ներկայացնենք որվա կարևոր լրահոսը։ Վրացական երազանք կուսակցության նախագահ Իրակլի Կոբախիձեն պաշտոնական այցով Ամերիկայի Միացյալ Նահանգներում է։ Կուսակցության մամուլի ծառայության տեղեկատվությամբ Իրակլի Կոբախիձեն հանդիպումներ կունենա կոնգրեսականների, սենատորների, պետդեպարտամենտի և Սպիտակ տան բարձրաստիճան ներկայացուցիչների և վերլուծական կենտրոնների հետ։ Հատկանշական է, որ վերջին շրջանում Ամերիկայի Միացյալ Նահանգներից բազմաթիվ հայտարարություններ են հնչել Վրաստանում շարունակվող քաղաքական ճգնաժամի վերաբերյալ։ Մի շարք կոնգրեսականներ խիստ քննադատել էին Վրաստանի իշխանությանը երկրում ստեղծված իրավիճակի համար։ Վրաստանի Սոլիդարություն հասարակական շարժումը պահանջում է դուկանել նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին կարանտինի և ինքնամեկուսացման կարգը խախտելու համար։ Ապրիլի 5-ին նախագահականից հայտնել էին, որ Զուրաբիշվիլին անցնում է ինքնամեկուսացման, քանի որ շփում է ունեցել կորոնավիրուսով վարակված վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլի հետ։ Ուրբաթորը նախագահը տարեկան զեկույցով եղել է խորհրդարանում, նաև ապրիլի 9-ի հուշահամալիրի մոտ հարգանքի տուրք մատուցել զոհերի հիշատակի օրը։ Շարժման ակտիվիստները գտնում են, որ նախագահը վարչական իրավախախտում է թույլ տվել ինքնամեկուսացման 8 նոր առանց լրանալու, հայտնվելով բազմամարդ վայրում։ Երիտասարդները համարում են խտրական մոտեցում, երբ օրական հարյուրավոր մարդ դուկան է, իսկ նախագահը շրջանցում է համընդհանուր կարգը։ Հիշեցնենք, Վրաստանում կարանտինի ու ինքնամեկուսացման կարգը խախտելու համար դուկանքը 2000 լարի է ֆիզիկական անձի և 10000 լարի իրավաբանական անձի համար։ Գիրչի կուսակցությունը ներկայացրել է 7 պահանջներ, որոնցից մեկի բավարարման դեպքում կուսակցությունը դուրս կգա բոյկոտի ռեժիմից։ Գիրչի կուսակցությունը հայտարարել է պահանջները, որոնց դեպքում կուսակցությունը կդատարեցնի բոյկոտը և կմասնակցի խորհրդարանի աշխատանքին։ Կուսակցության կողմից պատրաստված փաստաթուղթը բաղկացած է 7 կետից։ Կուսակցության 3 պատգամավորները պատրաստ են դադարեցնել բոյկոտը, եթե վրացական երազանքը կատարի իրենց 7 պահանջներից գոնե մեկը։ 7 պայմանները հետևյալն են. հետագա բոլոր խորհրդարանական ընտրությունները կանցկացվեն ամբողջությամբ համամասնական ընտրակարգով և բնական շեմով։ Մասնավոր միջնակարգ կրթությունը, մասնավոր դպրոցները ամբողջությամբ կազատվեն պետական կանոնակարգերից։ Շրջանային ոստիկանության շերիֆներն ուղիղ կարգով ընտրվում են բնակչության կողմից։ Առաջին այցյանի դատարաններն ուղիղ կարգով ընտրվում են ժողովրդի կողմից և մեղադրյալն իրավունք ունենա ինքնուրույն ընտրել, թե որ դատավորն է նրա դատական գործը բարելու, ընտրված թե նշանակված։ Երկրում թույլատրվելու է բազմաժողովրդային ռեժիմ, ռեստուտացիա, ընդդիմության հետ համաձայնեցված կետերին համապատասխան։ Մարիխուանայի լրիվ օրինականացում։ Եթե 10-րդ գումարման խորհրդարանը կարողանա ամբողջությամբ իրականացնել վերոհիշյալ փոփոխություններից որևէ մեկը, Գիրչին կվտնի խորհրդարան և կմասնակցի այդ բարեփոխումների իրականացմանը, ասում է կուսակցության հայտարարության մեջ։ Ախալքալակի և Նինոց Մինտայի երիտասարդական կենտրոնների համատեղ ջանքերով Նինոց Մինտայում իրականացվեց միջոցառում նվիրված Առնո Բաբաջանյանի 100 ամյակին։ Ինչ էլ գրեմ, ստացվում է հայեցի տարիներ առաջ, այսպես է գրել Առնո Բաբաջանյանը։ Մեծ է Առնո Բաբաջանյանի անվան դնում ներդրումը Խորհրդային Սոցիալիստական Հանրապետությունների Միության ժողովրդների կյանքում։ Ծանրագիշիր է Բաբաջանյանի երաժշտական ժառանգությունը նաև թատերական, սիմֆոնիկ, գործիքային, ջազի բնագավառներում։ Իր ինքնատիպ երաժշտությամբ Առնո Բաբաջանյանը նպաստեց Խորհրդային Միության և Հայաստանի երաժշտության զարգացմանը։ Նրա ստեղծագործական ուղին տևեց կես դար։ Բաբաջանյանի բոլոր երգերը սիրվեցին ու կենդանացան։ Ապրիլի 11-ին Ախալքալակի երիտասարդական կենտրոնի և Նինոց Մինտայի երիտասարդական կենտրոնի սաները համատեղ անցկացրին ցերեկույթ նվիրված Առնո Բաբաջանյանի 100 ամյակին։ Ներկայացվեց Առնո Բաբաջանյան անհատը, երաժիշտը և կոմպոզիտորը։ Կենտրոնների սաները փայուն կերպով ներկայացրին նրա լավագույն երգերը, իսկ հարսնացին հյուսիսից ֆիլմի բեմադրությունը լրիվ ամբողջացրեց միջոցառման էությունը։ Ֆիլմից հանվել են բնութագրական աֆորիզմներ և երգերի ընտրանիկ։ Նյութը տարածել է Անժելա Կասյանը։ Բուհերում կրթություն ստացող ջավախցի ուսանողները կարող են կրթաթոշակ ստանալ հայ կրթական հիմնարկությունից։
Հայ գրթական հիմնարկությունը հայտարարում է կրթաթոշակի մրցույթ ջավախքի ուսանողների համար, որոնք ուսանում են Վրաստանի բարձրագույն հաստատություններում։ Մրցույթին կարող են մասնակցել Վրաստանի մի շարք համալսարանների վճարովի համակարգում 2021 թվականի սեպտեմբերի 1-ին կուրսի առկա համակարգում սովորող, ինչպես նաև բարձր կուրսերի ուսանողներ, այդ թվում և մագիստրոսներ և ասպիրանտներ, ովքեր ջավախքից են։ Կրթաթոշակները տրամադրվում են տվյալ ուսումնական տարվա վարձավճարի չափով խրախուսելու, գերազանց առաջադիմությամբ և միևնույն ժամանակ դիսապես անապահով պայմաններում գտնվող ուսանողներին, ովքեր սովորելու են հայ կրթական հիմնարկության կողմից նախընտրած մասնագիտություններով։ Մրցույթին մասնակցելու համար անհրաժեշտ է լրացնել կրթաթոշակի էլեկտրոնային դիմում հայտը, որը տեսնում եք ձեր էկրաններին, դիմում հայտը հասանելի կլինի մինչև մայիսի 16-ը։ Այսօրվանից Վրաստանի քաղաքացիները կարող են գրանցվել Իսրայելում որպես օրենական աշխատող լինելու համար։ Գրանցվելու համար հատուկ հարթակը տեսնում եք ձեր էկրաններին։ Ներկա փուլում Իսրայելը Վրաստանից աշխատանք փնտրողներին առաջարկում է երկարաժամկետ խնամքի հաստատություններում օգնականի հաստիք։ Ցանկացողների համար գրանցումը սկսվում է այսօրվանից հատուկ հարթակում և հասանելի է լինելու ողջ տարվա ընթացքում։ Այն քաղաքացիները, որոնց դիմումներին դրական պատասխան լինի, հնարավորություն կստանան 1 տարի օրինական ապրել ու աշխատել Իսրայելում։ Թել Ավիվը պատրաստ է 1000 աշխատող ընդունել Վրաստանից։ Երկարաժամկետ խնամքի համակարգը կոմպլեքս աջակցության ծրագիր է տարեց և հաշմանդամություն ունեցող քաղաքացիներին, ովքեր մասամբ կամ ամբողջությամբ կորցրել են իրենց մասին հոգ տանելու հնարավորությունը։ Համակարգը ներառում է ընտանեկան խնամքի, սոցիալական ծառայությունների և բժշկական խնամքի աջակցություն տանը։ Աշխատանքի տևողությունը շաբաթական 6 աշխատանքային օրերով դրույքով, շաբաթական 42 ժամյա աշխատանքային գրաֆիկով ամսական աշխատավարձը կազմում է 5300 շեկել, ապրիլի 12-ից դրությամբ մոտավորապես 1610 դոլար։ Դիմողը պետք է լինի միջնակարգ դպրոցի շրջանավարտ, ունենա պետության կողմից ճանաչված դնային բժշկական օգնության խնամքի վերապատրաստման դիպլոմ, բկայական կամ բուժքրոջ օգնականի դիպլոմ, ինչպես նաև թերապևտի անգլերեն կամ ռուսերեն լեզուներին խոսակցական մակարդակի։ Լրացուցիչ տեղեկությունների համար կարող եք զանգահարել 1505 թեժ գծով։ Ներկայացնենք համավարակային իրավիճակը։ Վրաստանում նախորդին բացահայտվել է 359 կորոնավիրուսով վարակման նոր դեպք։ Դեպքերի ընդհանուր քանակը երկրում 288755 է։ 3 իրականացվել է համեմատաբար ավելի քիչ 13685 տեստավորում, որից 7795-ը հակամարմինների արագ տեստով, իսկ 5890-ը PCR տեստով։ Վրաստանում վերջին 24 ժամվա ընթացքում կորոնավիրուսից բուժվել է ևս 526 քաղաքացի, երկրում ընդհանուր հաշվով վարակը հաղթահարել է 277829 մարդ։ Վրաստանում վարակից մահացել է ևս 6 մարդ, ընդհանուր մահացածների թիվը 3883 է։ Դրականության ցուցանիշն օրական 2.62%, վերջին 14 օրվա ցուցանիշը 2.31%, իսկ վերջին 7 օրվանը 2.51%։ Մեր երկրում COVID-19-ի դեմ արդեն ավելի քան 20,000 մարդ է պատրաստվել։ Վերջին 24 ժամվա ընթացքում վարակի դեմ պատրաստվել է 928 մարդ։ Վրաստանում պատրաստման գործընթացը մեկնարկել է մարտի 15-ից միայն բժշկական ոլորտի աշխատողների համար։ Ավելի ուշ պատրաստողների խումբն ընդլայնվել է և պատրաստվել սկսել են նաև 65 տարեկանից բարձր քաղաքացիները։ Ապրիլի 5-ից պատրաստման համար կարող են գրանցվել նաև 55 տարեկանից բարձր քաղաքացիները։ Պատրաստումն ընդանում է 2 Pfizer և AstraZeneca տեսակի պատրաստանյութերով։ Պատրաստման գործընթացն իրականացվում է կամավորական սկզբունքով, պատրաստվելու համար նախապես պետք է գրանցվել։ Երկրում սահմանափակումների խախտման համար 1385 մարդ է դուգանվել։ Վրաստանում համաճարակային իրավիճակի վատթարացման հետ կապված խստացվել է սահմանափակումների վերահսկողությունը։ Ուժի մեջ է մտել բաց և փակ հանրային վայրերում դիմակի ռեժիմն ու երեկոյան ժամերի դրսում տեղաշարժի արգելքը։ Միայն նախորդային դիմակի պահանջն անտեսելու համար 1116 մարդ է դուգանվել, 20 լարի մոտ 6 դոլարով։ Եվս 149 կրկնակի դուգանվել է դիմակ չկրելու համար 40 լարիով։ Նախորդ գիշերվա ընթացքում բարետային ժամը խախտելու համար 118 դուգանք է նշանակվել, որից 2-ը իրավաբանական անձի։ Վարակաբանների կանխատեսումներով դիմակի ռեժիմը երկրում կպահպանվի առնվազն 1 տարի, քանի դեռ բնակչության 70%-ը չի պատրաստվել։ Վրաստանի խորհրդարանում կքննարկվի Լեռնային Ղարաբաղի հարցը։
Վրաստանի խորհրդարանում կլսեն հետախուզության ծառայության ներկայացուցիչին կապված Լեռնային Ղարաբաղի հարցի հետ։ Նախատեսվում է, որ հարցը կքննարկվի պաշտպանության և անվտանգության հարցերով խորհրդարանական կոմիտեում։ Կոմիտեի օրակարգում նշված է, որ քննարկմանը շեշտադրում կկատարվի Լեռնային Ղարաբաղում խաղաղության համաձայնագրի ազդեցությունը Հարավային Կովկասի անվտանգային միջավայրում թեմային։ Կոմիտեի շրջանակներում պատգամավորները կլսեն հետախուզության ծառայության ղեկավարի պաշտոնակատար Շալվա Լոմիձեին։ Կոմիտեի նիստը ենթադրաբար փակ կլինի, քանի որ կոմիտեի նիստերը վերջին ժամանակներս նմանատիպ հարցերի քննարկման ժամանակ փակ են։ Աղբյուրը Ջավախքիլ, Երթվական կենտրոն։ Ախորքալակում վաղը տեղումների հավանականությունը 90% է, ցերեկային ժամերին սպասվում է 9 աստիճան ջերմություն, իսկ երեկոյան մինչև 3 աստիճան ջերմություն։ Օբյեկտիվ իրադարձության համար այսօր այսքանն ենք նախատեսել։ Առողջ և խաղաղ մնացեք, կհանդիպենք։